վերջին շրջանում բացարձակապես օրեր առաջ իմի եկած կամ բերված ասպարեզ բերված ենթադրենք ԽԽ-ն խաղաղության խորհուրդը Թրամփի գաղափարի հետևելով ինչ էր դա ստեղծված սկզբից ասված էր որ դա լինելու է Ղազայի վերականգնման եւ այնտեղ խաղաղություն հաստատելու միջոց որքանով է հարմար Հայաստանին հիմա զբաղվել Ղազայի հարցերով դա մի կողմ թողնենք մենք երևի ունենք ավելի կարևոր հարցեր մեր անվտանգության եւ զարգացման եւ գոյության համար բայց ինչեւ է հետո պարզվեց որ այդ ԽԽ-ն կոչված է Թրամփի գաղափարով եւ այդ արդեն ասվում է դա Վաշինգտոնում փոխարինել իրենով ՄԱԿ-ը միավորված ազգերի կազմակերպությունը եւ մարտիկ մտնելով այնտեղ փաստորեն հակադրվում են գոյություն ունեցող համակարգին եւ դա հորինված չէ դա ապացուցում նրանով որ Եվրամիությունը ամբողջությամբ ուղղակի մերժեց այնտեղ մտնել եւ փաստորեն մտնելով այնտեղ Հայաստանը կամա թե ակամա հակադրվում է Եվրամիությանը մի կառույցին որտեղ ընդունվելու անդամակցելու օրենք է ընդունել սա մեկ ես էլ չեմ ասում մնացածի մասին պարզվեց որ հետաքրքրություն մտնելու այդ խորհուրդ չունի եւ Կանադան, ենթադրենք եւ Ավստրալիան, Չինաստանը բնականաբար որը դիտում է սա որպես վտանգ, Հնդկաստանն է բավական սառը այդ ամեն ինչին, այսինքն մենք հայտնվեցինք բավական հետաքրքիր եւ տարօրինակ նոր կառույցում, որտեղ մեր հարևանները Թուրքիան եւ Ադրբեջանը եւ Կենտրոնական Ասիայի թուրքալեզու երկրները շատ ակտիվ են եւ իրենք փաստորեն միակն են այնտեղ, Պակիստանը նաեւ չհաշված մի քանի այլ պետություններ, որոնց ներկայությունն այդքան էլ երևի էական չէ, Բուլղարիան օրինակ, կարծեմ, եւ Միացյալ Նահանգների այս նախագիծը սպասարկում է հենց այս Հունգարիան իհարկե նույնպես պրոթուրքական մի հատված Բելարուսն է այնտեղ միացել։ Այսինքն մենք եթե չհաշվենք Միացյալ Նահանգները հայտնվել են գրեթե այո, հապ 2-ում, այո։ Հենց այդ կազմով ընդլայնված հապկում եթե մենք երկու այդ լուսանկարները կազմերը դնենք իրար կողքի սա նման կլինի այն հանելուկին գտեք երկու տարբերություն մենք կգտնենք ուղիղ 2 կամ 3 տարբերություն ոչ ավել երկրորդը խոսվում է բացի խորհրդի մեջ մտնելու մասին խաղաղության խորհրդի դժվար ենք դեռ հիշում բայց ես դրա համար կրճատում են ԽԽ-ն, այո, հետո մյուսը խաղաղության կներեք թրիպը, խոսենք թրիպի մասին, որքան էլ հակաճառեն ասածից կամ հերքեն դա, թրիպը յուրահատուկ այլընտրանք է հյուսիս-հարավ ճանապարհին, որովհետև չմոռանանք ամենակարևոր կետը, որի մասին չի խոսում, դա այն է, որ խոսքը գնում է Հայաստանի եւ Իրանի սահմանի մասին Եվ տրիպը ստեղծվել էր որպես գաղափար դեռևս 90-ականների սկզբին, այն անունը չուներ, բայց դա կրկին Թուրքիայի այն ժամանակ նախագահ Թուրգուտ Օզալի, հետո Սուլեյման Դեմիրելի առաջարկն էր Բուշ ավագին, հետո Քլինտոնին եւ մնացած Միացյալ Նահանգների նախագահներին անպայման ստեղծել ցամաքային ճանապարհ եւ երբ որ մեզ մոտ ասում են մեղրի փոխանակում մոռանում են որ այդ ամենը նույնպես դա շատ մեծ ուրիշ նախագծի մաս էր եւ այդ նախագիծն էր այն որ Թուրքիան առաջարկում էր իրեն այն ժամանակ կենտրոնական Ասիայի երկրների համար որպես ռոլ մոդել ինչպես իրենք ասում են այսինքն առաջնորդը արևմտյան պաստորեն գաղափարախոսության եւ տնտեսության հրավիրա կարապետը ուղևորը եւ ամերիկացիները գրեթե համաձայն են ինչը խանգարեց այն ժամանակ Հայաստանի հաղթանակը Արցախյան պատերազմում եւ այդ մասին ուղիղ խոսում են եւ կան փաստաթղթեր անհրաժեշտության դեպքում ես կարող եմ ցույց տալ այդ սկրինշոթները եւ Ջորջ Բուշ ավագը որը Սուլեյման Դեմիրելին արգելեց
ուժով լուծել այդ հարցը, նա առաջարկում էր ճեղքել Հայաստանը եւ մտնել Ադրբեջան, հետո այդ նույնը առաջարկում էր Թանցուչիլերը, կին վարչապետը, արդեն Բիլ Քլինթոնի կառավարությանը եւ կրկին արդեն 93 թվականին, իսկ առաջի առաջարկը 92 թվականին էր մեկ տարվա տարբերություն Շուշիի ազատագրումից եւ կներեք Աղդամի ազատագրումից հետո էր այդ փորձերը անում Թուրքիան, օգնել Ադրբեջանին պատերազմի ժամանակ եւ սպասարկել Ամերիկան իր շահերը փաստորեն համարեց տարբեր այդ նախագծից։ Հիմա Թրամփի օրոք այդ նույն նախագիծը իրականացվում է Հայաստանի համաձայնությամբ եւ այստեղ շատ կարեւոր էր Իսրայելի դերը, որը այս ամենը կես տարի առաջ իրականացնում էր հանուն Իրանի մեկուսացման նախագծին։ Սակայն նորից եմ հիշեցնում, ամենակարևորը ինչ կատարվում է աշխարհում հիմա, դա Իրանի ապստամբությունն է, շարունակվող ապստամբությունը, որտեղ հիմա փողոցային բախումներից այդ ապստամբությունը տեղափոխվել է շատ ավելի վտանգավոր Իրանի կառավարության համար դաշտ։ Դա զանգվածային գործադուլներն են։ 2 միլիոն վարորդներ, 1 միլիոն դոկերներ դուրս չեն գալիս աշխատանքի եւ կաթվածի վիճակի են բերում իրանական տնտեսությունը։ Ահա ինչու է սպասում Թրամփը եւ ինչու հարվածներ չեն հասցվում։ Բայց խոսենք կրկին մեր Վերադառնանք մենք անպայման Իրանի թեմային։ Խոսենք նորից մեր խնդրի մասին։ Վերադառնանք, այո։ Իսրայելը հիմա վերջին ամիսներին կույր պետք է լինել եւ խուլ որ չնկատել դա, Իսրայելը իր գլխավոր ախոյանը տարածաշրջանում այլևս չի համարում Իրանին, ընդհակառակը Իրանին Իսրայելը եւ Ամերիկան ամեն կերպով փորձում են բերել դեպի արևմուտք եւ նրանք են կանգնած ու չեն էլ թաքցնում այդ ապստամբության, ոչ թե ապստամբության յետևում, իհարկե դա Իրանի ժողովրդի ապստամբությունն է, բայց իրենք աջակցում են ցուցադրաբար, զորք են վերջի բերել, չէ, դա պատահական չէ։ Իսրայելի նոր ախոյանը տարածաշրջանում դա Թուրքիան է եւ Հայաստանի համար այս ամենը շատ կարեւոր է, որովհետեւ մենք եթե առաջի դեպքում ես խոսեցի ԽԽ-ի խնդրի մասին, մենք հայտնվեցինք Միացյալ Նահանգների եւ Եվրամիության միջև իմաստ բավական վիճակում երկընտրանքի առաջ, որը բոլորովին մեր շահերից չի բխում։ Մենք չպետք է երբևէ ընտրենք այդ երկուսի միջև եւ դա չընտրելու համար պետք էր ընդամենը 10 ամիս առաջ, 7 ամիս առաջ, 8 ամիս առաջ, 6 ամիս առաջ ուղարկել հայտ Եվրամիություն եւ դառնալ տեխնացու երկիր։ Այդ դեպքում մենք ստիպված չենք լինելու հիմա ընտրել Դեռևս մենք ընտրում ենք, որտեղ մենք դեռևս ԵԱՏՄ, ԱՊՀ անդամ ենք, անգամ ՀԱՊԿ-ի մեր անդամակցությունը չեղարկված չէ, միայն ծառացված է։ Այս առումով Միացյալ Նահանգների տեսակետից Հայաստանը եւ Եվրոպայի տեսակետից շատ ավելի քիչ կարեւորություն ունի հիմա, քան օրինակ Ադրբեջանը, որը ակնհայտորեն երբ որ իրեն պետք է հակադրվում է Պուտինին, հակադրվում է Իրանին Չնայած որ երկուսի հետ էլ կարողանում է շատ հաջող տնտեսական ավելի ազատ է, հա? Շատ ավելի ազատ է։ Եվ այստեղ փաստորեն եթե ԽԽ-ում մենք դա տեսանք, հիմա նույնը տեղի է ունենում հյուսիս-հարավ եւ TRIP կոչվող գործակներ, որովհետեւ կրկնում եմ, երբ որ եւ եթե, ասենք ավելի զգուշ, Իրանում տեղի ունենա իշխանափոխություն եւ ենթադրենք ժողովրդավարական կամ թագավորական Իրանը երեսը շրջի դեպի արևմուտք, դեպի Եվրոպա նախ եւ առաջ, որտեղ աշխարհագրորեն դա շատ տրամաբանական է, ապա որ ճանապարհով են իրականացվելու այդ տնտեսական կապերը։ Ավելին, օրեր առաջ պատմական պայմանագիր կնքվեց Եվրամիության եւ Հնդկաստանի հետ։ Փաստորեն ստեղծվեց ազատ տնտեսական գոտի։ 10 անգամ իջեցվեցին ներմուծման եւ արտադրման արտահանման սակագները մաքսային դա աննախադեպ բան է այսօրվա աշխարհում որ ճանապարհով է Հնդկաստանը Եվրոպա ուղարկելու իր բարիկները եւ ստանալու Եվրոպայից արդյոք Աֆրիկայով Սոմալիի հայտնի ծովահենների կողքով եւ
պայթուցիկ իրավիճակում գտնվող միջին արևելքով, թե հյուսիս-հարավով, որի համար ամեն ինչ արվում էր եւ Հնդկաստանը կառուցել է արդեն ջարբահար հսկայական օվկիանոսի համար հարմարեցված նավահանգիստ է։ Սա երկրորդը։ Կա եւ երրորդ, այսինքն որտեղ մենք հիմա մատը դնենք, մենք կտեսնենք հակասություններ, որոնք առաջացել են մեր իշխանությունների դանդաղ անվստահ եւ մեծ առումով սխալ գործողությունների պատճառով, որովհետեւ բժիշկները ասում են «biz dat kvitsito dat», կրկնակի օգուտ է բերում նա, ով արագ է այդ օգուտը բերում, որովհետեւ անգամ ճիշտ որոշումը, որը արված է ուշացումով, դառնում է սխալ, ոչ թե սխալ, այլ ժամանակն է արդեն անցնում, եւ մենք կորցնում ենք այդ պատմական ժամանակը ու Ադրբեջանի ահռելի վիթխարի առավելությունը Հայաստանի առջև, դա այն է, որ Ադրբեջանում որոշումները ընդունվում են ճիշտ եւ արագ։ Ահա ինչու Եվրոմիությունը հիմա պատրաստ է արդեն Նախիջևանի երկաթուղին ֆինանսավորել Ադրբեջանի համար։ Սա աննախադեպ, խայտառակ, սկանդալային պարտություն է դիվանագիտական Հայաստանի։ Այսինքն լռելով Բաքվի բռնապետի մարդատյաց, հայատյաց մարդակեր քաղաքականության մասին, լռելով այդ մասին, մենք թույլ տվեցինք, որ Եվրամիությունը, տեսնելով, որ Հայաստանը չի բողոքում իր դահիճի վերաբերյալ, փակել է այդ թերթը։